Մեր զրուցակիցն է Հայաստանի Եվրոպական Կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը։ Վստահ եմ, որ ամերիկյան դիվանագետները ծանոթ են Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշմանը, առայն թե Միսկի խումբ գոյություն չունի։ Դա մոտ 2 տարի, հատկապես 2021 թվականին ասում էին և Պուտինը, և Լավրովը, և մեծ հաշվով դա ճիշտ է։ Միսկի խումբը գոյություն չունի առնվազն նոյեմբերի 9-ից, երբ Ռուսաստանը ստորագրեց Եռակողմ հայտարարությունը և դրանով պաշտոնապես դուրս եկավ Միսկի խմբի պայմանավորվածություններից։ ՄԱԿ-ի կողմից ԵԱՀԿ-ին տված այդ գործառույթից, որը տրված էր գերտերություններին չեզոքու անկողմնակալ լուծելու Արցախի հարցը, Ռուսաստանը միջամտեց մի կողմի օգտին զինելով, խրախուսելով Բաքվին. «Ես ամիսներ առաջ կարծիք էի հայտնել, որ այո, Մինսկի խումբը չկա, բայց Մինսկի գործընթացը գոյություն ունի, հետո այդ գործընթացը դարձավ Բրյուսելյան գործընթաց. Եվ մենք տեսանք, որ ԱՄՆ-ն և Եվրամիությունը միանշանակ աջակցեցին Արցախում հայ բնակչության ինքնորոշման իրավունքին. Նրանք բազմիցս հայտարարել են, որ դա է իրենց մոտեցումը. Կողմերից մեկը հայտարարում է, որ հարցը փակված է, բայց պարզվեց, որ միջազգային դիվանագիտությունը չհամաձայնվեց Ադրբեջանի, Ռուսաստանի և Թուրքիայի այդ դիրքորոշմանը. Նրանք պնդում են, որ խնդիրը լուծված չէ և այն պետք է լուծվի ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա. Ուստի ես կարծում եմ, որ ԱՄՆ-ն փաստորեն ստիպեց Ռուսաստանին այդպիսի հայտարարություն անել. Ես կարծում եմ, որ դա արվում է որպեսի հայկական հասարակության մեջ վերջին պատրանքները հոդս ցնդեն. Ամերիկացիները ստիպեցին ռուսներին խոսել անկեղծ, իրենք փաստորեն ասացին. Արցախը կարող է փրկվել, առաջարկեցին վերադառնալ սեղանի շուրջ, ընդ որում Արցախը վերջին տեղն է, որտեղ ԱՄՆ-ն և Եվրամիությունը հավասարը հավասարի պես խոսում են ռուսական կողմի հետ։ Ուկրաինայի հարցով նման երկխոսություն այլևս չկա, ուստի դա առաջարկ էր ոչ միայն Արցախի վերաբերյալ, դա առաջարկ էր մնալ քաղաքակրթական դաշտում։ Բայց Ռուսաստանը մերժեց երկու պատճառով. առաջինը, որովհետև Ռուսաստանը հասկանում է, որ Արցախյան ուղղության վրա ունի իր վերջին հույսի ճանապարհը Արցախ, Սյունիք, Նախիջևան, Թուրքիա, որի իրականացմանը խոչընդոտում է հենց արևմուտքը։ 2021 թվականից սկսած երկրորդ Պուտինյան Ռուսաստանը հրաժարվեց որևէ քաղաքական երկխոսությունից։ Մերժեց այդ վերջին շանսը։ Իրեն գնում են արճակատման, գնում են մինչև վերջ, մինչև սեփական վերջ։ Արցախն իրենց համար կարող էր մի փոքրիկ պատուհան լինել, իրենք հրաժարվեցին դրանից, որովհետև իրենց երկաթե վարագույրի գաղափարի մեջ դա չի տեղավորվում։ Մեկ տարի առաջ Հայաստանում տեղի ունեցան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որոնց արդյունքով ձևավորվեց նոր 8-րդ գումարման խորհրդարանը։ Այդ ընտրություններն ըստ էության աննախադեպ էին թե մասնակից կուսակցությունների քանակով, թե պայմանավորված այն փաստով, որ միտված էին քաղաքական ճգնաժամի հաղթահարմանը։ Թեպետ ազգային ժողով չանցած ուժերը դժգոհ էին ընտրությունների արդյունքներից, ինչպես նաև ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները, սակայն հաղթած քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձևավորած իշխանությունը ըստ էության լեգիտիմ ճանաչվեց հանրության կողմից, իսկ քվեարկության ժամանակ էական ընտրախախտումներ չարձանագրվեցին։ Ռադար Արմենիան առաջարկում է հետահայաց ձգել Հայաստանի խորհրդարանական անցյալին պարզելու, թե երբ են տեղի ունեցել ազգային ժողովի ընտրությունները և ինչ խմբակցություններ են ձևավորվել, ովքեր են կազմել իշխանություն, ովքեր ընդդիմություն և այլ փաստական հետաքրքիր տվյալներ։ Այսօր փորձենք հասկանալ, թե ինչպես է ծագել պարլամենտարիզմը Հայաստանում։ 1918 թվականի մայիսի 28-ին հրճակված Հայաստանի առաջին հանրապետության պարլամենտը գումարվեց օգոստոսի 1-ին։ Կազմվեց կառավարություն հիմնականում դաշնակցականներից, վարչապետ նշանակվեց Հովհաննես Քաջազնունին, Հայաստանի հանրապետությունը խորհրդարանական սկզբունքով կառավարվող երկիր էր։ Խորհրդարանը միապալատ էր, ուներ մշտական հանձնաժողովներ և ավականիների խորհուրդ։ Հայաստանի առաջին հանրապետության գոյության 2.5 տարիներին կազմվել է 4 կառավարություն։ Վարչապետներ Հովհաննես Քաջազնունու, Ալեքսանդր Խատիսյանի, Համո Օհանջանյանի և Սիմոն Վրացյանի գլխավորությամբ պարլամենտը ղեկավարել են Սահակյանը, Ահարոնյանը, Քաջազնունին։ Ժողովրդական սկզբունքներով կազմավորված խորհրդարանում գործում էր 4 կուսակցություն։ Հայ հեղափոխական դաշնակցությունը, սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցությունը, սոցիալ-հեղափոխականները և հայ ժողովրդական կուսակցությունը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը կառավարող կուսակցություններ ուներ խորհրդարանական մեծամասնություն, իսկ մյուսները համարվում էին ընդդիմադիր։ Հայաստանի խորհրդարանն իր գոյության ընթացքում հանրապետության ներքին և արտաքին քաղաքականության վերաբերյալ ընդունել է 1000-ից ավելի օրենքներ և օրենքի ուժ ունեցող իրավական փաստաթղթեր։ Այդ թվում հայերենը պետական լեզու հռչակելու պետական համալսարան, դպրոցներ, գրադարաններ, թանգարաններ հիմնելու, գաղթականության բանվորների աշխատավարձերը թոշակներն ավելացնելու, ազատագրական կռիվներում զոհվածների երեխաների ուսուցումը կազմակերպելու, հայ գրողներին, գիտնականներին նյութական օգնություն արտասահմանում սովորող երիտասարդությանը նպաստներ հատկացնելու մասին եւ այլն։ 1920 թվականի նոյեմբերի 24-ին Համո Օհանջանյանի կառավարության հրաժարականից հետո կազմվեց դաշնակցական նոր կառավարություն։
Սիմոն Վրացյանի ղեկավարությամբ Ռուսաստանի Սովետական Ֆեդերատիվ Սոցիալիստական Հանրապետության լիազոր ներկայացուցիչ Բորիս Լեգրանը նոյեմբերի 30-ին Դաշնակցական կառավարությանն առաջարկեց իշխանությունը հանձնել Հեղկոմին, որի զորքերն արդեն մտել էին Իջևան և շարժվում էին դեպի Երևան, որի արդյունքում 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Երևանում ՌՍՖՍՀ և Հայաստանի Հանրապետության միջև կնքվեց համաձայնագիր, ըստ որի Հայաստանը հայտարարվեց Սոցիալիստական Հանրապետություն։ Ընդդիմության կողմից տարվող փողոցային պայքարի ընթացքում քանիցս հնչելու հնչում է այն հիմնավորումը, թե ժողովուրդն իրենց քվե է տվել գործող իշխանությանը հեռացնելու համար։ Այս միտքը տարբեր շարադասությամբ ու ձևակերպումներով հայտնել են թե պատիվ ունեմ և թե Հայաստան խմբակցության տարբեր անդամներ։ Մեր համակիրները մեզ մանդատ են տվել, որ իշխանություններին հեռացնենք, ու մենք այդ ճանապարհին ենք, ժամանակ առաջ հայտարարել էր Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը։ Օրերս էլ իր մանդատից հրաժարվելու մասին հայտարարության մեջ նույն միտքը արդեն որերորդ անգամ ձևակերպած Արթուր Վանեցյանը դեռ մարտ ամսին մինչև փողոցային պայքարի մեկնարկն էր հայտարարել, թե հանրությունը, որը մոտ 8 ամիս գտնվում էր փողոցային պայքարում, այն ընդդիմադիր գործիչների հետ, որոնց մի մասը խորհրդարանում է ունեին սպառնալիքներ և տվել էին մանդատ, ոչ թե գնալու խորհրդարան և կառուցողական աշխատանք իրականացնելու գործող իշխանության հետ, այլ մեզ տրվել է մանդատ այս իշխանություններին վռնդելու, քշելու և ստանձնելու երկրի կառավարման պատասխանատվությունը և երկիրը նորմալ ուղու բերելու։ Ակնհայտ է, որ ընդդիմությունը սեփական ամլությունն ու անկյալությունը խորհրդարանի մակարդակում աշխատել չկարողանալն արդարացնելու համար ստիպված է կիրառել այսպիսի մանիպուլյատիվ մտակառույցներ արդարացնելու փողոցային պայքարի դուրս գալու և այս կերպ իր քաղաքական զբաղվածությունն ապահովելու որոշումը։ Նախ այս ձևակերպումները քաղաքական առումով մանիպուլյատիվ լինելուց զատ նաև քաղաքագիտական անգրագիտության աղաղակող նմուշներ են, քանի որ ցանկացած քաղաքական ուժ կամ միավորում, որը մասնակցում է ընտրական գործընթացին ու մտնում է քաղաքական մրցապայքարի մեջ, դա անում է մեկ հստակ նպատակով վերցնել իշխանությունը կամ գոնե ազդեցիկ ներկայություն ունենալ պետական կառավարման համակարգում, հարցեր լուծելու և կամ այդ լուծումները լուծողներին պարտադրել կարողանալու համար։ Քաղաքական դաշինքների իմաստը հենց այն է, որ մեկ միավորի շուրջ քաղաքական կոնսոլիդացիա ապահովելով հնարավոր լինի ավելի լայն ընտրազանգվածի հակել դեպի իրեն, ստանալ ավելի շատ թվով քվեներ, հավակնելով քաղաքական մեծամասնության կարգավիճակին։ Հայաստանի Հանրապետության ԱԳՀ նախարարի հարցազրույցն Ազատություն ռադիոկայանին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքներ սկսելու վերաբերյալ իրենց առաջարկը դեռևս արձագանք չի ստացել հայկական կողմից, ինչպես կմեկնաբանեք դա։ Եվ հրապարակավ, և միջազգային ձևաչափերում, և ադրբեջանական կողմի հետ ուղակի շփումների ընթացքում հայկական կողմը բարձրագույն և բարձր մակարդակներով բազմիցս հայտարարել է, որ մենք հետևողական ենք խաղաղության հաստատման մեր օրակարգում, և որ ապագա խաղաղության պայմանագրի վերաբերյալ ադրբեջանի առաջարկներում ոչինչ անընդունելի չենք համարում։ Բնականաբար այդ առաջարկներն ամբողջացնելով մեր պատկերացումներով, մենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների միջոցով ադրբեջանին ենք փոխանցել համապարփակ խաղաղության բանակցությունների օրակարգային շրջանակների մեր առաջարկը, սակայն մինչև օրս որևէ պաշտոնական պատասխան չենք լսել։ Այսինքն, հակառակ Ադրբեջանի նախագահի պնդումներին Հայաստանը ոչ միայն չի մերժել, այլև դրական է արձագանքել խաղաղության պայմանագրի բանակցությունների առաջարկին և սպասում է Ադրբեջանի պատասխանին։ Ընդ որում, մենք խաղաղության պայմանագրի թեմայով ԱԳՀ նախարարների միջև խորհրդակցությունների մեկնարկի առաջարկ ենք ներկայացրել Ադրբեջանին, սակայն մինչև օրս պատասխան չենք ստացել։ Հայաստանի Հանրապետությունը վերահաստատում է իր պատասխանատվությունը օր առաջ սկսելու խաղաղության պայմանագրի շուրջ խորհրդակցությունները։ Ադրբեջանի նախագահը նաև նշել է, որ 1.5 տարի է անցել 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը ամբողջությամբ չի կատարվել, հղում կատարելով մասնավորապես տարածաշրջանային տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակման հարցին։ Ինչ կասեք դրա վերաբերյալ։ Այո, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը մինչ այժմ ամբողջությամբ կատարված չէ։ Ադրբեջանը, խախտելով ոչ միայն եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները, այլև միջազգային հումանիտար իրավունքը, շարունակում է ապօրինաբար անազատության մեջ պահել հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց, նրանց օգտագործելով որպես պատանդ և սակարկությունների ու մարդկանց առևտրի առարկա։ Ոչ միայն Հայաստանը, այլև ամբողջ քաղաքակիրթ աշխարհն է այս պահանջն Ադրբեջանին ներկայացնում։ Ավելին, Ադրբեջանն ըստ էության ժխտում է
Երակոմ հայտարարության հիմնարար արձանագրումներից մեկը հայտարարելով, թե Լեռնային Ղարաբաղ չկա, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա։ Մինչդեռ Ադրբեջանի նախագահը Երակոմ հայտարարության տակ իր իսկ ստորագրությամբ հաստատել է Լեռնային Ղարաբաղ սուբյեկտի գոյությունը։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության կոպտագույն խախտում է նաև այն, որ ադրբեջանական զինված ուժերը խախտելով 2020 թվականի այդ հայտարարության առաջին կետը սույն թվականի մարտի 24-ին ներխուժել են Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ-զորախմբի պատասխանատվության գոտի և մինչ օրս շարունակում են մնալ այնտեղ։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակմանը, ապա կրկին բազմիցս նշել ենք, որ Հայաստանն ինքն է մեծապես շահագրգռված այս գործընթացի հաջողությամբ։